Քաղաքական կուսակցությունները 2020 թվականի Վրաստանի խորհրդանական ընտրությունների համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ միջազգային գործընկերների աջակցությամբ միջազգային լավագույն փորձի վրա հիմնվելով մշակել են կուսակցությունների վարքականոն։ Ընտրական էթիկայի համընդհանուր սկզբունքների ներառյալ օրենքի գերակայունությանը եւ հանրային շահի պաշտպանությանը հավատարի մնալու մասին փաստաթուղթը ստորագրությամբ վավերացվեց կուսակցությունների կողմից։ Չնայած քաղաքական կողմնապահությանը ի պատիվ ընտրողների չօգտագործել ատելության խոսք, քսենոֆոբիկ կամ սպառնացող արտահայտություններ, խաղաղ եւ ոչ բռնի ընտրական միջավայրի խթանում։ Վարքի օրենսգրքի ստորագրումը ըստ ցանկության է։ 40 քաղաքական կուսակցություններ արդեն ստորագրել են փաստաթուղթը եւ իրենց վրա ստանձնել էթիկայի սկզբունքներին հավատարիմ մնալու պատասխանատվությունը։ Ընտրական էթիկայի հաստատումը եւ կուսակցությունների ստանձնած պարտավորությունների կատարումը զգալիորեն կնպաստի ընտրական միջավայրի բարելավմանը։ Քո ընտրություն նորենք է կենտրոնական ընտրական հանձնաժողով։